Պատկերացրեցիք, չէ՞ ոնց, այսպես ձեռքը դնում եք մեջքի հետևը, ավելի պինդ սեղմում եք, սեղմում եք, մի ոգևորվեք, ես ընդամենը ցույց եմ տալիս, հանգիստ, հանգիստ, տիրապետեք ձեզ։ Եվ քնքուշ բառեր ասելով, ոտերը բարձրացնում եք, և արդեն տակտի-տակ 1, 2, ասեմ մի ոգևորվեք, ես ցույց եմ տալիս, 2, 3, 4, արդեն շարունակում, վերջ, վերջ, ես, հերիք ա, հերիք ա, վերջ։ Հա, պատկերացրեցիք, չէ՞։ Պատկերացրեցիք, չէ՞։ Եթե այդ պոզան էլ չօգնի, անցնենք արդեն դեղորայքով բուժմանը։ Բժիշկ ջան, իսկ ինչ երաժշտություն խորհուրդ կտայիք էլի։ Չեմ հասկանում, ես ձեր համար DJ եմ, թե սեքսապաթոլոգ եմ։ Ինչի տակ ուզում եք, արեք։ Չնայած, ես ինքս խորհուրդ կտայի դանդաղից սկսեիք, օրինակ, The Burg-ի այդ Lady in Red-ը գիտեք, Lady in Red, այդ տակտը, պատկերացրեք ոնց։ Is dancing with me, հետո արագացնում եք, արդեն արագացնում եք շալախով, և վերջին մատուցելով Պատկերացրեք, չէ՞։ Այո։ Լավ, արագացրեք, գնացեք, հաջորդին ասեք թող մտնի։ Շատ շնորհակալություն։ Բարև ձեզ։ Բարև։ Ինչ պրոբլեմ ունեք, պատմեք։ Բժիշկ ջան, ամաչում եմ էլի, բանալը, բայց դե որ գալիս է իրիկունը, ասել է, կնիկը բանը անում էլի, ասենք չի լինում էլի, ասենք մի տեսակ ա էլի։ Բարեկամի մոտ չեք եկել, բժշկի մոտ եք եկել։ Նորմալ պատմեք, հասկանամ ինչ ա կատարվում։ Ախ, ամոթ ա, որ ասենք կոմբայնա, բանա, գալիս եմ գործից տուն, դաշտից էլ կնիկս ա գալի, ասենք դե, բայց դե իրիկունը գալիս է, ասենք լավ չի էլի, ասենք իրար հետ լավ չի էլի։ Հարաբերությունների մասին եք պատմում։ Հա։ Կինը հաճույք չի ստանում ձեզանից։ Հա, ես հաճույք չի ստանում։ Նորմալ ա։ Իսկ դուք։ Ես էլ չեմ ստանում։ Առաջ լավ էր էլի, ես գալիս էի, ես իրար հետ ես լավ էր էլի, բայց հիմա արդեն լավ չի։ Քանի տարի եք ամուսնացած։ 10։ Իսկ ինչ դիրքով եք, կներեք էլի որ ասեմ, ինչ դիրքով եք անում դա, դիրքերը փոխում եք, փոփոխություններ լինում ա, թե։ Ադե մի ձև կա, այդ ձևով էլ անում ենք էլի, բժիշկ ջան։ Սիրելիս, մի ձև չի լինում, մարդիկ հազարավոր դիրքեր են մտածել, գրքեր են գրել դրա մասին, բացի այդ ավանդական հայկական դիրքից օգտագործվող, ուրիշ էլ ինչ դիրք գիտեք։ Ինչ դիրք։ Գիրք չէ, դիրք։ Այ, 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 շուտ այ, շուտ, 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 շուտ։ Այդպես է շնել։ Հա։ Հենա, հայաթը։ Հա։ Դες ինչ են անում իրար հետ։ Բարի ցավել ա։ Բայց մի քիչ հետ գնա, հա։ Հա, տեսար, տեսար ոնց են անում։ Հա։ Այն նույն ձև կնոջ հետ փորձես։ Հա։ Հասկացա, չէ՞, շատ շների նման հայաթում անում են։ Նույն ձև։ Հա։ Էլա։ Էլա, բժիշկ ջան։ Դե հաջողություն։ Կզանգես։ Հա։ Բժիշկ ջան, էսի գլուխ բանի, հա, էս էլ թարմ կթած մեկը ցավ է տանում։ Ստացվեց։ Լավ, ցավ է տանում։ Գարշատուն, ասենք էլի, ինչ բան ա գալու, իրիկունը լավ ա, էլի։ Վերջ, ամեն ինչ նորմալ ստացվեց։ Ա, ցավ է տանում։ Միանգամից ստացվեց։ Չէ, ցավ է տանում։ Սկզբից մարդկանցից ամաչում էինք, էլի, դե փողոց ա, բան ա վերջը, բայց հետո սովորեցինք, լավ ա, վերջ, ցավ է տանում։